Շատերդ մտածում եք, որ դիմելով ձեզ Նուբարաշենի բանտախցից կուզեի հիմա ձեզ հետ լինել, ասեմ, որ չէ, միակ վայրը, որտեղ կցանկանայի լինել Արցախն է, կուզենայի Արցախահայության կողքին կիսել նրանց հետ ոչ միայն զրկանքների ծանրությունը, այլև տեղում պայքարի պարտականությունը, որ այսօր հիմնականում ծանրացել է 120 000 հայրենակիցների սուսերին։ Սիրելի արցախցիներ, հայ ժողովրդի պատմության հերթական որոգայթը բերել հասցրել է նրան, որ 10 միլիոնանոց ժողովրդի ճակատագիրը, արժանապատվությունը, հեղինակությունը մնացել են հենց ձեր ուսերին։ Համաձայն եմ, ճիշտ չէ, արդար չէ, երբ ազգ մնալու քննությունը մի ամբողջ հայության փոխարեն հանձնում եք հիմնականում դուք և ձեր երեխաները։ Ոչ ոք չնեղանա, անշուշտ աշխարհով սփռված մեր հայրենակիցների մի մասը ցավում է ձեզ հետ միասին, մտահոգ է ձեզանով։ Խղճներս հանգիստ չեն, սրտներս ցավում են, հոգիներս ալեկոծված են, ու մենք փորձում ենք օգնել։ Այո, քիչ ենք փորձում, լավ չենք փորձում, կիսատ ենք փորձում, և վաղուց արդեն ոչ թե փորձելու, այլ հաջողելու ժամանակն է։ Պայքար! Պատվազրկված ազգի ներկայացուցիչ կարգավիճակից ոչ մի տեղ չենք փախնի։ Այդ դարտից հնարավոր չէ պահկվել ոչ Կասկադի սրճարաններում, ոչ Եգիպտոսի կամ Վրաստանի լողափներում, ոչ Մոսկվայում ասֆալտ փռելով, ոչ Կալիֆոռնիայում վարկով լավ մեքենա քշելով, ոչ Եվրոպաներում սոցիալի վրա հույս դնելով։ Ոչ մի տեղ, ոչ Կարմիր հրապարակում, ոչ Սպիտակ տանը, ոչ Ելիսեյան պալատում հայի թասիբի, հայի ամոթի, հայի խղճի, հայի հայ մնալու հարցը չի լուծվելու։ Այսօր այն լուծվելու է, այսօր այն լուծվում է Արցախի հոսանքազրկված օջախներում, որտեղ մարդիկ կիսում են հերթերի մեջ վաստակած հացը, որտեղ ուշիմ արցախցի փոքրիկները անկախ հանգամանքներից պատրաստվում են ուսումնական տարվան, որտեղ ապրում են պատվախնդիր մարդիկ։ Այսպես ասած, քաղաքագիրտ աշխարհը կկարեկցի, կցավա, կհորդորի, կդատապարտի, կպահանջի, կոչ կանի, կահազանգի, անգամ միջազգային դատարանի որոշում կկայացնի, բայց մեր փոխարեն մեր խնդիրները չի լուծի։ Դատարանի որոշումը կյանքի կոչող դահք չի դառնա, որովհետև մեզ կարեկցում են, բայց չեն հարգում, մեզ ժպտում են, բայց չեն ընդունում, օգտագործում են և դեն շպրտում։ Քանզի ասա ով է ղեկավարը, ասեմ ով ես դու, հարցի պատասխանն ամոթալի է, անպատվաբեր, ստորացուցիչ։ Մաքսիմում ինչ կարող է անել արժեքները և հումանիզմը արձակուրդ ուղարկած աշխարհը, Արցախի ժողովրդի հերոսությունները հավերժացնող մի նոր վեբ գրելն է, մի նոր Ֆրանց Վերֆելի տաղանդավոր հայ ժողովրդի տառապանքները գեղարվեստական արժեքի վերածելն է։ 32 տարի առաջ Արցախի ժողովուրդն ամրագրեց, որ սեփական հայրենիքում, սեփական ձեռքերով, սեփական ճակատագիրը տնորինելու իր իրավունքը ոչ թե լիքը փորի, այլ մեծ սրտի հարց է։ Եվ այսօր անգամ ահագնացող հումանիտար աղետի ճիրաններում հայ ժողովուրդը վերահաստատում է. Արցախը հացի հարց չէ, պատվի հարց է, կշտանալու հարց չէ, պայքարելու հարց է, ոչ թե ներկան մեղմելու, այլ ապագա ունենալու հարց է, իմ, ձեր, բոլոր հայերի հարց է։ Ոմանք կասեն, բավական է խոսել, և մասամբ ճիշտ կլինեն, քանի այլևս անհնար է դիմանալ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո երկրում տիրող անարդարությանը, սողացող դավադրությանը, Նիկոլ Ալիև զույգի սահուն փոխանցումներով իրականացվող հայրենազրկմանը։ Ավաղ, մեր հայրենիքը ծանր վիրավոր է։
Իս բժշկությունից հայտնի է, որ ծանր վիրավորի հետ մինչև բուշկետ հասնելը պետք է խոսել, որ նա չկորցնի գիտակցությունը, որ նրա ուշքը չգնա, որ նա շարունակի կռիվ տալ իր կյանքի համար։ Այսօրվա հավաքը վիրավոր հայրենիքի հետ հենց այդպիսի զրույց է, որ նա մեզ հետ մնա, չփակի աչքերը, չհուսահատվի, մերը մնա։ Իսկ մենք էլ ազգովի պարտավոր ենք վերջապես բուժել ծանր վիրավորին։ Հայաստան! Հայաստան! Նիկոլը տիպիկ հռոմեական ստրուկ է, որ իր դրսի տերերի հնազան ծառը է, ով երազում է ոչ թե ազատության, այլ սեփական ստրուկտեր ունենալու մասին, և համառ ճանասիրությամբ փորձում է հայ հասարակությունից ստրուկներ կերտել, պաշտոն լռության դիմաց, լապ լռության դիմաց, ասֆալտ լռության դիմաց, պարգևավճար լռության դիմաց, ազատություն լռության դիմաց սկզբունքով։ Երեք տարի է, ինչ մեզ համոզում են, քարոզում են, պարտադրում են. Սուս Հայաստան! Իսկ մենք լռելու իրավունք չունենք։ Ուստին Նուբարաշենի մենախցից միացնում եմ իմ ձայնը ձեր գոռոցին, գոչին, աղաղակին և ներվին. Սոս Արցախ! ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյան, Նուբարաշեն ԿԿՀ 02-09-2023 թվական.